Բարև ձեզ, ձեզ հետ գրադարանն եմ, ես Կարենն եմ։ Բայց մի օր ես դա պետք է ասի։ Ես Հրերն եմ, ողջում ենք բոլորիդ։ Այսօր խոսալու ենք մի գրողի մասին, ով բավականին լուրջ հետք է թողել հայ գրականության մեջ, մասնավորապես 20-րդ դարի երկրորդ կեսին։ Խոսքը Վանո Սիրադեգյանի մասին է, ու Կարենի ջան, ես կփորձեմ ասենք ասած քո հետ կիսվել այն տպավորությունները, որ Վանո Սիրադեգյանը իր գրականությունը փոխանցել է ինձ, ու շատ հետաքրքրական է ընդհանրապես, թե Վանո Սիրադեգյան արձակագիրը ընդհանրապես ինչ կարևորություն ունի քո կյանքում եւ դու ինչպես ես տեսնում իրեն գրականության մեջ։ Խնդրեմ մի հատ դու կիսվես քո տպավորություններով, այնուհետեւ նաեւ ես էլ ասենց քո միասին ոսալուս կասեմ, թե իմ համար Վանո Սիրադեգյան արձակագիրը ինչ կարևորություն ունի եւ ինչն է կարևորը ընդհանրապես իր արձակի մեջ։ Շատ շնորհակալություն։ Նախ երկու հարց հնչեց, թե ինչ նշանակություն ունի իմ համար ու ինչ նշանակություն ազդեցություն ունի հայ գրականության համար։ Ես իր հետ երևի որպես հա գրականություն ստեղծող մեկի հետ ծանոթացել եմ դեռևս 10 տարի առաջ, 9 կամ 10 տարի առաջ, ու իմ համար ինքը շատ մեծ ու բեկումնային գրող էր, որովհետև ինքներդ գիտեք, այդ տարիքում դպրոցում անցնում ես ինչ-որ որոշակի հայրենասիրական, ինչ-որ գրականություն, որ իրական դու անգամ չես էլ հասկանում, որովհետև իրական դու գաղափար չունես աշխարհակարգից, գաղափար չունես ընդհանրապես քաղաքականությունից եւ այլն, պատմությունից անգամ նորմալ գաղափար չունես եւ այլն, ու քեզ արդեն հրամցնում են այդ գրականությունը, ոչինչն էլ այդ գրականության դեմ, ու գրականության բոլոր դասերին գրողները խոսում են հայի անունից, հայի անունից, հայի անունից, դու այդ պահին անգամ մոռանում ես, որ բացի հայրենիներից դու նաև ինչ-որ չափով աշխարհակաղակացի ես։ Երբ որ ես բացահայտեցի Վանոյին, ինքը իմ համար կոնկրետ այդ ժամանակահատվածում, դե մինչև դա այդ ժամանակից գրականություն չէի կարդացել, երբ որ ես կարդացի իրեն, ես հասկացա, որ ինքը խոսում է ոչ միայն հայի անունից, ինքը խոսում է առհասարակ մարդու անունից, ով ազգությամբ հայ է։ Այսինքն ինքը զուգահեռներ ատանում նաև իր ազգի խնդիրը, որպես մարդ խնդիրը իր։ Իսկ ընդհանրապես գրականության մեջ ես միշտ ինքս ինձ համար առանձնացրել եմ, իսկ նաև գրականության մեջ էլ այդպես, ես ինքս գրականագետ չեմ, զուտ այն կարծիքն է, որ 4 բեկումնային գրողներ են աղել այդ ժամանակահատվածի, իրենցից մեկը հենց Վանո Սիրադեգյանն է, Հրանտ Մաթևոսյանը, Լևոն Խաչոյան եւ Գուրգենը Խանջյան, իրենք կարողացել են գրականության ունը փոխել։ Խոսքը գնաց արձակի մասին։ Արձակի մասին, հա, արձակագիրների մասին եմ խոսում, սակայն Վանոյին կուզեմ առանձնացնել այնքանով, որ եթե մնացած 3-ը ազդեցություն են թողել արձակի վրա, Վանոյին նաեւ հաջողել է լինելով արձակագիր ազդեցություն թողնել նաեւ պոեզիայի վրա, որովհետև իր գրականությունը, երբ որ ընթերցում ես, այ ես առաջին, ну, չէ, առաջին գրքերից մեկը չէ, իր հերթական գրքերից մեկը, որ կարդում էի ծանր լույսից, անանձրևուլիս, երբ որ կարդում էի, ես ինքան դժվարությամբ էի հասկանում, որ դա պատմված կա, որտեղ ինչ որ ներքին դինամիկա կա, որ ինձ անընդհատ ցան ստիպում է, որ ես իրան ընկալեմ որպես պոեզիա, բացի դրանից Վանո Սիրադեգյանը մի գործ ունի, երկից պահանջ, որտեղ ինքը կարծեմ Բերթից էր դա գրել ու շատ լավ գործ է, գրել է առհասարակ Երևանի մասին, երկրաշարժի մասին, իր կնոջ մասին, շատ սիրուն նկարագրել է այդ ամեն ինչը, ու միշտ դա կարդալիս ես միշտ ձմեռ էի պատկերացնում, որովհետև ինչ-որ ես մռալ տխուր նոտակար, ու ինձ թվում է հենց բացի ժամանակակից գրողներից, հա, իր ժամանակների, ասենք Հովանես Գրիգորյանից եւ այլ գրողներից, ինքն էլ է հենց պոեզիայի ստեղծողը, հա, Հենրիկ Էդոյան, ելի շատերը կան, բացի իրենցից ինքն էլ է շատ մեծ ազդեցություն թողնել հենց ազատ բանաստեղծություն ստեղծելու վրա։ Ինձ թվում է այդ ավելի շատ կարևոր է, քան հենց արձակի վրա ազդեցություն թողնելը, ու հիմա էլ երբ որ արձակագիրներին կարդում ես, հիմա չեմ ուզում իհարկե անուններ նշել, բայց ժամանակակից է, քո տարիքին, ընդհանրապես մեր տարիքի գրողներ, իրենք էլ բավականին շատ մեծ ազդեցություն են, անգամ երբեմն կարդում ես, մտածում ես, որ գուցե Վանոն այսպես գրել կամ Վանոյին է շարունակում, ինչը շատ ողջունելի է, բայց կարելի է սեփական էլ զառայիրակ դստացնել։ Այսինքն ոնց հասկացա, խոսքը գնում է պլագիատի մասին, հա։ Չէ, իրականում այդքան պլագիատ չի, զուտ Վանո Սիրադեգյանը ինքը շատ ուժեղ գրող է, բայց իրան հաջողվել է, չէ, իրականում գրականության մեջ մենք միշտ դա ենք տեսել, որ տղամարդիկ իրենց կերպարը պահում հնա որպես
в кавычках ուժեղ կողմ, հա, բայց Վանոն կարողացել է այդ թուլությունը որպես մարդ, որպես տղամարդ կարողացել է դա ցույցադրել, հենց անանձրև հուլիսի մեջ ինքը ցույց է տալիս, ասում ենք չեն գրում, ենք գրականությամբ չենք զբաղվում, ենք մեր երեխաներին իրենց հացից ենք, հա, կտրում, ինքը կարողացել է ինքն իրեն դա ոնց որ խոստովանել, բացի իրեն խոստովանել, նա նաև կարողացել է մեզ դա ներկայացնել ու թողնել։ Ինքը իմ համար դրանով շատ ուժեղ գրող է, որտեղ ինքը իր թույլությունը կարողացել է նկարագրել այդ ստեղծագործության մեջ։ Նու եթե համեմատական վերցնենք համաշխարհային գրականության մեջ էլ այդպիսի կերպար Արնեստ Հեմինգուեյն էր, ինքն էլ պատերազմ տեսած ու ընդհանրապես ասենց ասած թող պատերազմ թող ու միջով անցած գրող էր, ու ինքն էլ կարողանում էր այդ թույլությունը ներկայացնել, եւ կարծում եմ հենց Արնեստ Հեմինգուեյի կերպարը կանանց հենց դրա համար է ասած դուր գալիս։ Այն նշեցի, որ Վանո Սիրադեյանը նաև նկարագրում է երկիտասպանջի մեջ կնոջ մասին, ու ինչն է հետաքրքրական, մի գործ էլ ունի գեղեցիկ կնոջ կարապարը, պլյուս դրան նաև դեռ կար գործ տղամարդիկ, ու կնոջ կերպարը ես անընդհատ տեսնում եմ, որ սենց հատուկ կերպով ինքը ընդգծում է։ Ըստ քեզ Վանո Սիրադեյան արձակագրի հենց ստեղծագործությունների մեջ, եթե համընդհանուր վերցնենք, կարող ենք ասել կինը ընդհանրապես ինչ, ասենց ասած, դեր է խաղում հենց այդ արձակի մեջ։ Իրականում շատ նման, հա, գրականություն ստեղծողների մոտ կինը շատ ասենց, ոնց ասեմ, շատ նշանակալից դեր է ունենում, բայց Վանո Սիրադեյանի գրածների մեջ թեկուզ ինքը կնոջ մասին էր գրում, բայց միշտ տղամարդու առավելություն ցույց էր տալիս իր գրականության մեջ, ու անգամ ինքը իրական սեքսիստ գրող է, հա, որ այսպես հիմա նայենք այս ժամանակի մեջ, երբ որ այդպես ցույց է տալիս։ Ինչ առումով։ Օրինակ մի բան կար, որի մեջ այնքան էր տպավորի, այս ժամանակ չէի հասկանում, խի է ինքը սա նշում, միջ ամբրոպ փողը պատմվածքը որ կա, այդտեղ խոսում են, որ ընկերներով գնացել են ինչ-որ ասենց գետի ափի խմելու եւ այլն։ Իրենց հետ երկու աղջիկ կա, մեկը նիհարիկ շատ սիրունիկ ու մեկը չաղ ու այդքան անդուր, այսինքն ոչ ցանկալի այդքան, ինչքան որ նիհարիկներ եւան, ու արդեն տղամարդիկ երբ որ խմել էին ու արդեն ինչ որ բաներ զարգանում, հա, իրենց միջը, ինքը այդտեղ մնաց շատ նուրբ, ասած արտահայտություն կասմա, աղջիկներից նիհարի եւ սիրունիկը լաց էր լինում, իսկ չաղն ու տգեղը, տգեղը չեմ ինչ նշում, թե չէ չաղը ծիծաղում էր, այսինքն պարզ էր, չէ, որ ինչ որ անեին, իրանք առաջինը վատվարվելու են սիրունիկ աղջիկա հետ, էլի շատ հետաքրքիր գիծ է, բայց ընդհանուր ինքը նաև զուգահեռներ է հատանում, որովհետև ինքը ծնվել էր նոյեմբերյանի կարծեմ ինչ որ գյուղերից մեկում, բայց ինքը ապրում էր քաղաքում, ու ինքը անդադ այստեղ, հա, այդ միջամբրոկ փողը որ կա, էլի անդրադառնամ դրան, ինքը անդադ իր մանկությունից էլ ինչ որ բաներ վերհիշում ու պատմում էր անդադ, ու պատմում էր, թե ինքը ընդհանրապես քաղաքի կյանքի մեջ ինչպիսինն է, գյուղի կյանքի մեջ ինչպիսինն է, անգամ անանձրև հուլիսի մեջ, չէ, ինքս էս պատմում, ասում է, իմ մի կեսը ստեղ ապրում, մի կեսը այս կյանքով ապրում, մի կեսը այն, ու միշտ նշում է ասենց, հա, մի քանի տեղերով, որ կեսի մեջ հավասարակշռություն չկա։ Ну, չգիտեմ, խոսքը ինչու է մա սեքսիստը, մի քիչ համոզվում չեմ, որ դա Չէ, դա ասում է աղջիկա կույսն է, չէ՞, լավ, ինքը դա նշել է։ Դե, հա, բայց ես կարծում եմ, բացի դրանից դա ինքը էլի համեմատություններ արեց, ուղղակի դա որպես մետաֆորի կերպով այդպես համեմատություն է անում։ Օրինակ, չգիտեմ, շատ տպավորիչ գործ այն համար ծանր լույսը, եթե անկեղծ ասեմ, ես կարծում եմ դա իր լավագույն գործն է, չգիտեմ, շատ եմ այդ գործը տպավորվել, բացի դրանից երկար ձերքը ցավի վրայից, որտեղ դա նշում է, որ Հայաստանը մանրամասն սիրելու երկիր է, ես կարծում եմ, որ հենց նաև ինքը ավելի ռեալիստորեն էր մոտիկանում իր երկրին, այսինքն օրինակ, որ պետք է սիրել նաև իրականը, այլ ճիշտ է, պետք է գնահատել պատմականը, բայց նաև սիրել են իրական սահմանները, որ մենք ունենք։ Հետո անդրադարձ նաև սոցիալական կյանքին, ասենք օրինակ նույն Թերեզի երջանկության մեջ, միջ ամբրոպ փողի մեջ, էլի կան այդեղ պատմվածքներ, որտեղ ինքը այդ սոցիալական բաղադրիչին վերադառնում է, կարդալուց այնպես տպավորությունն է, որ ինքը կարեկցում է, բայց մեր ժամանակ նաև այդ իրականության դաժանությունը ասենց շատ կոնկրետ կերպով ինքը կարողանում է տեսնել ու դա ներկայացնում է։ Մի կողմից Փերոսի հանդեպ ասենց կարեկցանք ունես իր հերոսների, բայց մի կողմից դու հասկանում ես, որ
ամեն դեպքում դա քո առօրյայի մի մասն է, այն մարդիկ, ովքեր որ նկարագրվում են ընդհանրապես իր ստեղծագործությունների մեջ, դա հենց այն մարդիկ են, որ նաև հիմա այս պայդրությամբ ապրում են եւ իրենք քո շրջապատում են։ Ինչ կարող ենք ասել, կարող ենք ասել, որ Վանո Սիրադեղյանը հերատես է, թե ուղղակի ինքն նկարագրում էր իր առօրյան։ Իսկ մենք թե հաշվի առնենք, հա, որ մարդը հա իր բնույթով այսպես չի փոխվում, հա, այսքան ոչ թե մարդը իրականում փոխվում, ադապտացվում այս ժամանակաշրջանին, զուտ մարդու մտածմունքները, մարդու հոգսերը, մանավանդ Հայաստանի պես երկրում, հա, որ ամեն ինչ իրականում շատ դանդաղ առաջ գնում, ու ինքը ինչքան էլ վրասի մեծ արագությունների երկիր չէ Հայաստանը, չէ, ինքը այդպես նշում է, ու իսկապես այդպես է։ Այստեղ շատ ամեն ինչ շատ դանդաղ է փոփոխվում, ու այստեղ մարդու հենց խնդիր է, հա, որ մարդ ունենում է, այդ խնդրի մեջ հենց բուջուրիկ լիքը խնդիրներ են մտնում, մարդը այնքան դանդաղ է փոփոխվում, որ դու իրականում ինքը այնպես չի 100 տարի առաջ է ստեղծագործել, կարելի ասել մարդ թե գյուղում ես ապրել, ես ինքս գյուղում եմ ապրել, ու ինձ ահավոր դուր եմ գալիս իր գրասնե, որտեղ ես դուրս էի գալիս, մեկ-մեկ թվով թե էլ կարամ Վանո Սիրադեղյան դառնալ, որտեղ իմ աչքի առաջ էլ էլի այդքան կերպարներ կային, ու մի ժամանակ, երբ որ ես սկսեցի Վանո կարդալ, գտա մի հոգու ամբողջ Հայաստան քաղաքում, որ ինքն էր Վանո Սիրադեղյան կարդում, ու ինքը միշտ ասում էր, գիտես, քեզ խիա դուր գալիս, ինքը ասում էր, որովհետև ասում են, որ դու քո աչքերը բացում ես, քո դուրը բացում ես, լիքը հարևաններ ես տեսնում, ու բոլոր մարդկային կերպարները քո աչքի առաջ են, ասում ես կներեխեմ, որ արթնանում ու իր առաջ ոնց շենք հատենում, ինքը ինչ պետք է տեսնի, էլի ու իրականում հենց գյուղում ապրելը, մարդկային այդ կերպարների հետ բախվելը, իրան հենց դարձել է իր ժամանակի գրողը, բայց ելի են նշում, քանի որ մեր մոտ փոփոխությունները շատ դանդաղ են տեղի ունենում, ու մարդը իր խնդրի հետ, հա, ոնց ասեմ, դեմ առ դեմ մնում, չես կարող ասել ինքը, ոնց ասեմ, իր ժամանակի գրող էր, թե հերատես էր, թե ինքը ուղղակի գրել է մարդու մասին, որ այդքան մեզ այնց հերո չի, անգամ շատ ժամանակ մենք ինքներս մեզ ենք տեսնում, հա, ինձ թվում է հայկինը, չէ, օրինակ Թերեզի երջանկությունից խոսեցինք, չէ, ցանկացած հայկին, ով մանավան չի գիտեմ այս արտագաղթերի հետ կապված եւ այլն, ունեն ինչ-որ պուճուրիկ երազանքներ, բայց այդ երազանքները ասես մի հատ մեծ գլոբալ խնդիր են, հա, դառնում, դու արդեն չես կարող անկ ու երազանքի հետ հաշտ ապրել, որտեղ այդ երազանքը խնդիր է դառնում կոնկրետ հայ կնոջ, հա, կերպարի համար։ Այստեղ մի հարց էլ այն մոտ առաջանում, ընդհանրապես ստացվում է այնպես, որ մենք գրողներ ունենք, որոնք նաեւ հայ գրականության դասագրքերում չկան։ Չգիտեմ, մի տարի, մի երկու-երեք տարի առաջ էր նույնը խնդիրը տեղ ունեցավ Արամ Պաչյանի հետ։ Հիշում եմ շատ ու Թափանցիկ շշերս այդ ասենց ասած ստեղծագործության հանդեպ։ Ես օրինակ մտածում եմ, որ մենք նաև խնդիր ունենք ներկայացնելու մեր ժամանակակից գրականությունը, որը մեջ նաև մտնում է Վանո Սիրադեղյանը։ Այսինքն մենք ասենց անընդհատ ներկայացնում ենք, որ Վանո Սիրադեղյան, դեռ չգիտեմ, ասենք օրինակ նույն հաջողությամբ պոեզիայի մեջ Տիգրան Պասկևիչյան, Ավագ Եփրեմյան եւ այլ գրողներ, նույն չգիտեմ Հենրիկ Էդոյանը, Հովհանես Գրիգորյանը նույնպես ասենց ասած շրջանառության մեջ են, բայց միաժամանակ իրանք դասագրքային տարբերակով չեն մատուցվում։ Իրանք նեղ շրջանակների մեջ են, գիտես, ասենք խնդիրը նաև նրանում է, որ այսպես մի քիչ կոպիտ խոսենք, հա, անգամ դպրոց, ես ընդհանրապես ասեմ գրականությունը, հա, որպես առարկա դպրոցում այդ մի քիչ սխալ է, որովհետև նախ դու այնտեղ չես անցնում գրականությունը, անցնում ես ինչ-որ, հա, տվյալներ, հա, ինչ-որ գրողի մասին, ինչ-որ մի հատի գործ ու դու գաղափար չես կազմում, ու հիմնական շատ մարդկանց գիտեմ, որ իրենք ուղակի սկսեցին ատել գրականությունը, հա, որտեղ գրականությունը չդարձավ ինչ-որ ուրիշ բան, ուրիշ այլ բան, քան դպրոցական առարկա, ոնց որ քիմիան է, ֆիզիկան է, որովհետև ընդհանրապես պահանջները շատ ուրիշ այլ էին։ Հիմա խնդիրը այն է, որ անգամ ուսուցիչները, հա, չեն ուսուցիչների մեծամասնություն չի ճանաչում գրողներին։ Ուղղակի նեղ ինչ-որ շրջանակներ կան, ովքեր կապ ունեն գրողների հետ, հա, ինչ-որ Facebook-ում ակտիվ են, կարդում են, գտնում են գրանի իր գրեթերթ եւ այլն, իվան կարդում են, գտնում են, բայց ուսուցիչները նաեւ չեն ընդունում, հա, Վանոյին որպես գրող։ Ու շատ քիչ մարդիկ են, այսինքն չես կարա ասես Վանոն ինչ, ես անգամ տես մի ժամանակ կար, որ
ասում է ես վանասրադեղյան եմ կարդում, ստացում է շատ լավ բան եմ անում, նրա կան իսկապես լավ բան է անում, բայց ասում ասում է հայտ ինքը չի, որ գրա ծիտիկ մոտ արի ինչ-որ սենց բան ստեղծում, բայց իրական դա իրեն չէր պատկանում, սու դրանով գիտեն, հա, Վանոյին, անգամ ուսուցիչներ, անգամ ինչ-որ գրականության հետ կապ ունեցող մարդիկ, ինձ չի թվում, որ կարողանան պատվով դրատագից դուրս գալ, լավ մատուցել, ինձ թվում ամեն մեկ իրանը կգտնի ամեն դեպքում, ու անգամ Պաչյանի հետ դու ասեցիր, ես ասում եմ Պաչյանը ինքը ընդհանրապես շատ սոցիալական մարդ չի, հա, սոցիալական ցանցերում իրան անհնար է ինչ-որ գտնել, ինքը ընդհանրապես չկա, ես վերջերս edge ուներ, հետո երբ որ այդ խոսակցությունը բարձրացավ, մարդիկ անգամ բան համարձակվեցին, հա, կպնել ասին իր հոր հետ ա դա կապված եղել, հերը հարբեցող ա եղել, բարման այն ինչ իր հայրը բավական հայտնի բժիշկ էր ու իր համար շատ ցավալի էր դա լսել ու պատկերացեք անգամ ուսուցիչները չէին պատկերացել, որ դա ընդհանրապես գրական գործ ա, հա, թեկուզ ինքը առաջին դեմքով ա խոսում, այսինքն այստեղ նաև խնդիր ունեն Վանոյին ընկալելու որպես գրող, ու ստացվում է այնպես, որ միաժամանակ մենք ունենք գրականություն, բայց նաև հանդիպում ենք մի պատնեշի, որը թույլ չի տալիս, որ կրթական, ասենց ասած, ինստիտուտներ, մասնավորապես դպրոցներում անցնել Վանո Սիրադարյանին։ Ես կարող եմ ինչ-որտեղ նաև ընկալեմ, որ իր գործերի մի մասը մի քիչ այդ տարիքի համար չի, թեկուզ 11-12-րդ դասարանում ես կարծում եմ արդեն իսկ ինքը կարելի է մատուցել, բայց հասկանում եմ, որ անգամ ավելի փոքր տարիքում, հա, ինքը շատ անգամ ֆիլմ կար, հա, այդ Գարաղպերիկը այդ պատմվածքի մասին, այն ֆանտաստիկ պատմվածք է, հա, կարելի է դա ներկայացնել, որովհետև հասուն տարիքում էլ իհարկե իրեն կարող ես կարդալ, բայց այդ տարիքի համար ինձ թվում է շատ նորմալ է, ու առհասարակ բացի, հա, եկել է արդեն ժամանակը, որ մենք պետք է հասկանանք, հա, որ ցանկացած մարդ ինքը սոցիալական էակ է ու պետք չի, հա, մենք այտենց մեր մենթալիտետի մեջ կա, չէ՞, պաշտպանողական ինչ-որ բան անգամ ընտանիքներից է գալիս, երեխեքին ամեն ինչից պաշտպանենք, բայց չբացատրենք, չասենք, որ աշխարհում կա նաև սա, հետո երեխաները մեծանում են ու բախվում են դրա հետ, ասում են՝ «վայ, սենց բան կար»։ Բայց պետք է ճիշտ բացատրել, ուղղակի մենք մեթոդների պակաս ունենք ու ավելի լավ է ինձ թվում է, պետք է կամ հիմնովին այդ կազմը փոխվի, որ պատրաստ լինի սա մատուցելու, կամ առհասարակ չպետք է ձեռ տան դրան, որովհետև հարամվելու է ավելորդ անգամ։ Լավ, նաև ինձ հետաքրքիր ընդհանրապես դու ոնց ես տեսնում Վանո Սիրադարյանը որպես այդպիսի գրող, ինքը շարունակելու տարիների ընթացքում արդեն իր սենց ասած արժանի տեղը գտնել, թե էլի բախվելու ենք ինչ-որ սենց կարծրատիպային կարծիքների, սենց ասած ինչ-որ արգելքի, պատնեշի, որը կխանգարի ավելի համապարփակ, ավելի ամբողջովին ընկալելու նրա գրական գեղարվեստական ժառանգությունը, հաշվի առնելով թե ինչքան քաղաքականացված ազգ ենք, մենք շատ փոքր բնակչության, բայց շատ քաղաքականացված ու իրականում շատ ռադիկալ ենք, հա, մեր կարծիքների մեջ, մեր ընկալումների մեջ, ու ինձ թվում է միակ պատնեշը դա կդառնա, բայց ինձ թվում է տարիների ընթացքում արդեն դա կմոռացի, որովհետև մարդիկ ուզուտ կգնահատեն իրեն, հա, որպես գրող, ինչու՞ չէ, նաև չգիտեմ, միգուցե մեկը գտնվի, ով կամ մի քանիս, ովքեր նորմալ կարծիք կհայտնեն ու բոլորը կհասկանան, թե ինքը ինչ գործի չի եղել, որովհետև ես ապրել եմ Հրազդանում ու այնտեղ ինքը բավականին ինչ-որ Հրազդանում ես անկեղծ չգիտեմ, բայց ինչ-որ ընտրությունների հետ կապված ինքը ինչ-որ մի բանի պատասխանատուն էր ու հաճախ էր լինում Հրազդանում, մարդիկ կային, որ ասում էին ինքը սենց հայրան պահել մարդիկ կան, ու պատկերացեք երևի այդ ինքը այդքան մեծ քաղաք չէ, չնայած 4 քաղաքն ամեծ է, բայց այդ քաղաքում այդ կոնկրետ, հա, այդ դեյութի մարտածից հարցում ես կարծը, այնքան հակասող կարծիքները այդ մարդու մասին ինչու, ու դու ուղղակի ես որոշեցի, որ ես ընդհանրապես իրեն չեմ կապելու, հա, քաղաքականության հետ եւ այլն, ու ինձ թվում է, որ միակ երկը դա այն կլինի, որ մենք կարողանանք, հա, գրող Վանոյին ու քաղաքական գործիչ Վանոյին իրարից տարանջատել ու գնահատական տալ զուտ իր գրականությանը։ Այսինքն մենք նաեւ իրան ճանաչելու համար պետք է հրաժարվենք այն առասպելներից, որը երկող սենց իր շուրջ հյուսում են, ու դա շատ անգամ խանգարի նաև որպեսզի ավելի լավ ճանաչելու Վանո արձակագրին։ Այո, որովհետև ես մտածում եմ, այսինքն նույն այդպես եմ կարծում, որ ինքը հենց ժամանակակից, հա, արցակի մեջ, թեկուզ նոր ստեղծագործողների կամ արդեն ինչ-որ գործ ունեցող, ինքը կարող է շատ մեծ հենց ուղանիշ դառնա, որովհետև շատ մաքուր է իր արցակը ինձ համար, չգիտեմ, հենց բոլոր կարդացողները
ինձ թվում է այդ կարծիքը ունեն, եթե կամ գոնե մեկ անգամ ինչ-որ sense կարդաց ես մարդիկ։ Դա ինքը ունի հետաքրքիր լեզու ամենայն դեպս, ներկայացնում է հայ մարդու կենցաղը, հայ իրականությունը, ինչ որտեղ խնդիրները, ուրախությունները, մտատանջությունները տեքստի մեջ դու հասկանում ես, որ ինքը կոնկրետ հերոսների միջոցով ուզում է փոխանցի ինչ որ մի բան, որը տվյալ հերոսը գրում է իր մեջ բայց չի հասկանում թե ինչու կամ ինչի համար եւ ինչով կա, ինչպես կարա ձերբազատվի այդ խնդիրներից։ Եվ ես կարծում եմ հենց այդ ճիշտ ասած այդ դժբախտության մասն էլ է ինքը խոսում, ու ընդհանրապես կարդալուց այնպես տպավորությունն է, որ ինքը կարեկցում է շատ ուժեղ, բայց միաժամանակ այդ կարեկցանքի տակ ասենց հատուկ կերպով նաև քննադատություն, ասենց քննադատական մոտեցում ունի, եւ այդ առումով ինքը մի քիչ ռեալիստ է որպես գրող, ինչը ինչ որտեղ նաև ողջունելի է։ Մենք կարանք շատ-շատ խոսանք Վանոյից, ընդհանրապես իր, չգիտեմ, ստեղծագործություններից, խոսանք ասենք օրինակ նույն Անանձրևուլիս, Քթիցը Բերին, դեղ գեղեցիկ կնոջ կաղապարը, դուրը տարբեր պատմվածքներից, բայց ես կարծում եմ այս հաղորդումով ընդհանրապես Վանոյի մասին ամբողջական ինչ-որ բան ասելը որպես այդպեսին շատ քիչ կլինի։ Համենայն դեպս մենք ասենց ասած մեր զրույցի ընթացքում փորձեցինք բացահայտել Վանոյին մեր տեսանկյունից, ես կարծում եմ, որ միակ մեր խնդիրն անունն է, որ կարողանանք նախ ազատվել այն առասպելներից, որը չի թողում, որպեսզի Վանո Սիրադեղյանին նաև որպես արձակագիր ընդունել ու որպես նաև մարդ, եւ երկրորդը ես կարծում եմ, որ տվյալ մարդու գեղարվեստական գրական ժառանգությունը պետք է արդեն նաև ասենց ասած ուսուցանվի դպրոցներում։ Ինչ կհղես ընդհանրապես այն մարդկանց, ովքեր ամեն կերպ փորձում են, ճանում են հեռու մնալ կամ ընդհանրապես չընդունել տվյալ մարդու հենց ստեղծագործությունները։ Գիտեք, ով որ ուզում հեռու մնա, թող հեռու մնա, իրանց խնդիրները կան, բայց ես մի բան գիտեմ, որ իրականում ես ին հա ընթերցելու բրբտելու շնորհ, որ ես այդ ակրկրվածությունը ունեմ ձեր գրականության հանդեպ, ես գտել եմ ու ես միշտ համոզված եմ եղել, որ մարդը իրեն անպայման կգտնի ու այստեղ ընդհանրապես կապ չունի դպրոցը, դպրոցը որպես հա այդպես ինքն իրեն արդեն սպառել է համալսարանը, իրեն սպառել են արդեն ըստ իս էլի, ես մի քիչ ոչ ֆորմալ կրթության ջատագովն եմ, բայց ամենայն դեպս ես կարծում եմ, որ ակադեմիական տիրույթներում էլ որ իր հանդես գալը, որը ես մի կերպ չի դժոմ, եւ ընդհակառակը հիմա մեր նու դասագրքային հայ գրականության մեջ դրա պակասը կա, որը ես կարծում եմ պետք է լրացնել, եւ այդ լրացումներից մեկը ես կարծում եմ հենց Վանո Սիրադեղյանն է։ Որքան է փոփոխվում աշխարհը, չգիտեմ, գլոբալիզացիան է եւ ոչ ֆորմալ կրթությունը մեծ թափով զարգանում է, պետք է նաեւ կարծում եմ տեղ տալ նաեւ այն ստատիկ, ստանդարտ ակադեմիական ինստիտուտներին, որոնք նաեւ կրթության պատասխանատուներ են։ Տես, համաձայն եմ քո հետ այն դեպքում, եթե էլի կրկնեմ, եթե դա մատուցող մարդիկ բավականին հմուտ լինեն, բավականին նեյտրալ լինեն, հա, մարդու կատնամ, որովհետև ես հիշում եմ ժամանակ կար, երբ որ մենք չարենց էինք անցնում դպրոցում, հա, ես բավականին այդպես լիքը կարծիքներ եմ լսել, հա, չարենց, բացի նրանից ես շատ եմ սիրում ինք հանճարեղ գրողը եւ այլն, ինձ հետ կապված, իր հետ կապված ես լիքը հարցեր ունեի, որպես մարդ, որպես անհատ, հա, ու ես երբ որ այդ հարցերը հղում եմ, ես երբեք սպառիչ պատասխան չի տմես, ես ընդհանրապես պատասխան չի ստանում, որովհետեւ նախ կամ չէին դիրապետում, հա, ինֆորմացիային կամ չեզոք չէին, ու այդ մեծ պատնեշ էր ինձ համար, բայց ու ինչքան հիմա մենք ինչ երաշխիք ունենք, որ նույն ձև չեն վարվի Վանոյի հանդեպ, ու ինչքան ինքը հակառակ ազդեցություն կթողնի հայ գրականության վրա։ Դա հենց խոսքը նրա մասին, որ առասպելականացնում են նույնն է Չարենցի դեպքում, ընդհանրապես մեր գրողներին հայ գրականության դասագրքերում, եւ դա եւ երկրորդը միշտ ազգայանի կոնտեքստում է տեղավորում, որը ինչ որտեղ լավ է, բայց դա նաեւ չպետքա խանգարի, որպեսզի ընկալել նրան որպես գրող առաջին հերթին։ Ես կարծում եմ մենք այդ խնդիրը ունենք, որ
մենք նախ եւ առաջ պետքա տվյալ մարդուն գրող ընկալենք, այնուհետեւ երբ որ նույնիսկ ինչ որ չգիտեմ ազգային մոտիվներով ենք փորձում շրջապատել նրան, դա չպետք է ասենց ասած շղթայի, որպեսզի կարդացողը, ընթերցողը իրան ընկալի նաեւ որպես գրող, որովհետեւ ոնց որ դու ես ասում, ասենք օրինակ չգիտեմ Չարենցի դեպքում, ես իմ Անուշ Հայաստանի այդ մեր դասագրքերում այդ դասական տարբերակն է, բայց Չարենցի ժառանգությունը մենք գիտենք, որ ավելի շատ է ու մի քիչ ավելի բազմազան է։ Նույնիսկ կարծում եմ Վանոյի մնացած գրողների, չգիտեմ, նույն Պաչյան, Գուրգեն Խանջյան, Հրաչյա Սարիբեկյան, դեռ չգիտեմ, ես կարծում եմ մենք ունենք գրական Արամ Ավետիս, Երվանդ Վարդանյան, չգիտեմ, ունենք գրողներ, որ կարանք ներկայացնենք, բայց չենք ներկայացնում, եւ դրանց ես կարծում եմ, որ եթե սկսենք հենց նույն Վանոյից, Գուրգեն Խանջյանից, իմ ասած օրինակներից, արդեն մենք ավելի սենց համապարփակ կերպով կստանանք մեր հայ գրականության պատկերը, այլ ոչ թե զուտ մենակ դասագրքային այն տարբերակը, որը պետականորեն, այսպես ասած, հովանավորվում է։ Ես ընդհանրապես ինձ միշտ մտածում, օրինակ Երևանի մասին խոսեցիր Վարդանյան, չէ՞, իր գրականությունները շատ-շատ հավանում եմ, մենք միշտ գրեթե հերթում տենց երկու անգամ իրար հետ ենք տպվել ու կարդում եմ, ինքն էլ բավականին ինձ շատ ընդհանրապես իմ համար հա արվեստը իմ կարծիքն ասած գրականությունը մանավանդ պետքա խնդիր ունի, թե ինչու՞ բան խնդիր չունի, ինքը ոչ մի բանի մասին է, իր գրածները խնդիր ունեն, բայց ես իր գրածները մի քիչ հա տենց ինչ որ ոնց ասեմ շատ սպეციფიկ բառը պաշարով բան, ես չեմ պատկերացնում, ասենք երբ կգա հա Հայաստանում տեն ժամանակա հատված, որ մենք կարողանանք այդ տիպի գրողների ներկայացնել, բայց ինձ թվում է ճիշտ ես ասում, ես քո այդ համաձայնը, որ Խանջյան, Գուրգեն Խանջյանին, Լևոն Խեչյանին, արդեն Վանո Սիրադեղյանին ներկայացնելով իրանք շատ լավ մեծ ստարտ կլինեն ու նախապատրաստում կլինեն, թե առհասարակ դրանից հետո ինչա հա գրական անցան մեջ իրեն սպասում այդ առումով ես շատ կողմ կլինեի, որ արդեն սկսային այդ ուղությամբ աշխատել, որովհետև մի փոքր բարդ է սկզբից, որովհետև մի փոքր բարդ է հենց սկզբից հա այս ժամանակի գրողների ներկայացնելը, իսկ իրենցով կարելի արդեն մեծ մեկնարկ տալ։ Լավ, ճիշտ ասած մենք արդեն քննարկեցին Վանո Սիրադեղյանին որքան որ կարող ենք, ես կարծում եմ մենք կարողացանք ձեզ սիրելի հետևորդներ որոշակի առումով կիսվել մեր տպավորություններով Վանո Սիրադեղյան արձակագրի մասին, կարդացեք Վանո Սիրադեղյան, ձեր հետ հրայրներ եւ Կարինեն, հետևեք մեզ, բաժանորդագրվեք, կհանդիպենք, հաջողություն։Նրանում արկա կնոջ, հայրենիքի, մանկության հասուն կյանքի պատկերներ, հիմնական մանդարաս կկատարենք Անանդ Ժևուլիս եւ Ձերքդ Ետար Ցավյայի ստեղծագործությունը։ Ահա։ Նայ, եթե խորանանք, ասենք Կարագ եւ Անանդ Ժևուլիսի մեջ էլ տենց արագին խորանանք, չգիտեմ, նույն Թերեզի Երջանկություն։ Ունեք Անանդ Ժևուլիսը պիտի տենց լիք քնայոտ, ինքը շատ բան է, էլ շատ խիտ գործ է։